Քաբուլի օդանավակայանի պահպանությունը Թուրքիային փոխանցելու հարցով թուրք-ամերիկյան բանակցությունների ֆոնին լուրեր են շրջանառվում այն մասին, որ առաջիկայում Թուրքիան սիրիացի վարձկաններ կտեղափոխի Աֆղանստան։ Թեմայի վերաբերյալ մեկնաբանությունները տվել ընդդիմադիր հայացներով թուրք լրագրող Ֆեհմի Թաշթեքինը։ Թաշթեքինը տեղեկացրել է, որ սիրիական շրջանակներից արդեն լուրեր են հասնում սեպտեմբերին վարձկաններին Քաբուլ տեղափոխելու մասին։ Պնդումների համաձայն սիրիացի զինյալներին որպես աշխատակից գրանցելու են թուրքական անվտանգության մասնավոր ընկերություններում։ Եթե համաձայնությունը իրականություն դառնա, ապա նրանց սեպտեմբեր ամսից սկսած կտեղափոխեն Աֆղանստան։ Վարձատրության մասին համաձայնություն կա, ասել է Թաշթեքինը։ Վերջինս նշել է, որ այս խոսակցությունները դեռ պնդումներ են, և փոքրինչ վաղ է դրանց մասին խոսելը, միաժամանակ հիշեցնելով, որ Լիբիայի դեպքում էլ սկզբում հերքեցին զինյալների տեղափոխելու մասին լուրերը, բայց հետո պարզվեց հակառակն է։ Թաշթեքինը նաև խոսել է Աֆղանստան վարձկան զինյալներ տեղափոխելու հարցում Անկարայի դրդապատճառների մասին, ասելով. Թուրքական ռազմական ներկայությունն Աֆղանստանում հասնում է 600 զինվորի։ Օդանավակայանը Թուրքիան արդեն 4-ից 5 տարի կառավարում է։ Ընդ որում, ավելի շատ ոչ թե պահպանություն է իրականացնում, այլ աշխատեցնում է։ Պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը հայտարարեց, որ նոր համալրում չի լինելու։ Եթե նոր համալրում չլինի, ապա այս մեծ օպերացիան ինչպես են իրագործելու։ Ահա այստեղ է, որ մարդկանց ուղեղում հայտնվում է զինյալներ տեղափոխելու միտքը։ Դրա գումարն էլ Էրդողանը ցանկանում է ՆԱՏՕ-ից կորզել։ Այսօր Կրեմլում տեղի կունենա Ալիևի և Պուտինի հանդիպումը։ Հատկանշական է, որ Ալիևը Մոսկվա է մեկնում Եվրոպայի խորհրդի համանախագահ Շարլ Միշելի ռեգիոնալ այցից հետո, նշում է քաղաքագետ Հակո Բադալյանը։ Այս որի ընթացքում Միշելը մի կողմից հայտարարեց Հայաստանի և Ադրբեջանի միջև փոխ հարաբերության կառուցողական դերի պատրաստ լինելու մասին, մյուս կողմից նաև բավականին նուրբ կերպով ակնարկեց, որ դրան պատրաստ չէ Ադրբեջանը։ Միաժամանակ Միշելի ռեգիոնալ այցի ընթացքում պարզորոշ նկատվեց, որ Եվրամիությունը իր ռեգիոնալ քաղաքականության առանցքային հենակետ դիտում է Հայաստանը, ինչի վկայությունն է նաև բավականին մեծ ծավալի ֆինանսական օժանդակության փաթեթի տրամադրումը։ Ահա այս ֆոնին Ալիևը աշխատանքային այցով մեկնում է Մոսկվա, որտեղ կամ Ռուսաստանի հետ փորձելու է մտածել Եվրամիության ռեգիոնալ հավանականություններն ու մասնավորապես դրանից Հայաստանի համար բխող հնարավորություններին հակազդելու և ռուս-թուրք-ադրբեջանական եռանկյունու գերակայունությունը ապահովելու համատեղ քայլեր, կամ ուղղակի Ալիևը կփորձի ճնշում բանեցնել Մոսկվայի վրա, իհարկե Էրդողանի բարձր հովանու ներքո, որպեսզի Կրեմլն էլ իր հերթին Հայաստանին ճնշի թուրք-ադրբեջանական օրակարգով, նշում է քաղաքագետը։ Եվրամիությանը հակազդելու հարցում նրան շահերն անշուշտ համընկնում են։ Մյուս կողմից, սակայն, Մոսկվայի համար բավականին բարդ է ճնշել Հայաստանին և, այսպես ասած, ուղիղ պատասխանատվություն ստանձնել սուր ու զգայուն օրակարգերը պարտադրելու հարցում անմիջական պատասխանատվություն ստանձնելը։ Մյուս կողմից ռուսների համար շատ կարևոր է Կովկասում կայունության հնարավորինս հաստատուն միջավայրի ապահովումը, որովհետև ակնհայտորեն ավելի անմիջական և ուղիղ ռազմական ներգրավվածության ռիսկեր են միջինասիական ուղությամբ։ Իհարկե, այդ ուղությամբ ռիսկեր ունեն նաև Անկարան ու Բաքուն։ Սակայն բանն այն է, որ Էրդողանն ու Ալիևը Կովկասում ունեն Ռուսաստանին ճնշելու հնարավորություն, իսկ Մոսկվան չունի։ Չունի, որովհետև չի համարձակվում կոշտ խոսել Անկարայի ու Բաքվի հետ։ Ահա այդ իմաստով Հայաստանում Եվրամիության դիրքերի ավելացումը թվում է, թե կարող էր Մոսկվայի համար լինել Անկարայի ու Բաքվի հանդեպ շատ թե քիչ առավելություն ձևավորելու հնարավորություն։ Խնդիրը այն է, որ այդ հնարավորությունը օգտագործելու համար Կրեմլում պետք է ձերբազատվեն իրենց կայսերական բարդույթներից և թույլ տան Հայաստանում Եվրամիության արևմուտքի դիրքերի ուժեղացում, թեկուզ որոշակիորեն զիջելով արևմուտքին, բայց հենց դրա շնորհիվ փորձելով, այսպես ասած, փոխհատուցել այդ զիջումը Անկարայի ու Բաքվի հետ հարաբերություններում առավելություն ձևավորելով։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հայաստանին կոչ է արել մտածել խաղաղության մասին և շրջել պատերազմի էջը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ համատեղ ասուլիսում Իլհամ Ալիևը պնդել է, թե Ադրբեջանը կատարել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Դրանք պահանջում են հայկական զորքերի ամբողջական և անվերապահ դուրսբերում մեր տարածքներից և վերջ տալ պատերազմին։
Հետևաբար, մենք կարծում ենք, որ այժմ ժամանակն է մտածել խաղաղության մասին և շրջել պատերազմի էջը։ Մենք պատրաստ ենք դրան, ասել է նա։ Հիշեցնենք, որ Երևանում Շառլ Միշելի հետ հանդիպմանը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը վկայակոչելով ոչ պաշտոնական աղբյուրներին ասել էր, որ Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում և հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ դրա դրսևորումները տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի հատվածում։ Դրա վկայությունն է նաև այն, որ Բաքվի պաշտպանության նախարարն անցկացրել է խորհրդակցություն, որի ընթացքում հրահանգներ է տվել կապված հայկական զինված ուժերի կողմից հնարավոր սադրանքները կանխելու հետ։ Պաշտոնական Բաքվի կողմից խաղաղության պայմանագիր ստորագրելու և սահմանագծման ու սահմանազատման գործընթացները սկսելու կոչերի ֆոնին Ադրբեջանը հայկական սահմանին տեղի են ունենում միջադեպեր, ասվում է Բաքվի գերատեսչության հայտարարության մեջ։ Բաքուն չի բացառում բախումներ հրահրելու և Հայաստանին սահմանազատման հանձնաժողով ստեղծելու հարկադրելու իր մտադրությունները։ Ռուսաստանի հովանու ներքո նման երրակողմ հանձնաժողովը կարող է մեծ ձեռքբերում դառնալ Բաքվի համար։ Սա կարող է Հայաստանի համար վերջնականապես փակել միջազգային կազմակերպություններ, ԵԱՀԿ և ՄԱԿ դիմելու հնարավորությունը։ Մոնիտորինգի միջազգային մեխանիզմների բացակայությունը Բաքվին հնարավորություն է տալիս իրականացնել ռազմական գործողություններ և դա պայմանավորել Հայաստանի իբր սադրանքներով։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով շատ կարևոր է Եվրամիության նախաձեռնությունը։ Եվրամիությունն ամենաբարձր պաշտոնյայի մակարդակով այցելեց տարածաշրջան ու առաջարկություններ ներկայացրեց։ Դրանք բավականին լավն են, օրինակ 4 կետանոց առաջարկը շատ խելքին մոտ է, առաջին կետով թուլացնել ագրեսիվ հռետորաբանությունը, վերադարձնել գերիներին, երկրորդ կետը կապված էր սահմանազատման հետ, սահմանագծում սահմանազատում, բայց միայն այն դեպքում, երբ զորքերը երկու կողմից հետ քաշվեն, մյուս կետով կոմունիկացիաների ապաշրջափակումը, վերջին կետն էլ կապված էր խաղաղության պայմանագրի ու Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ։ Ուզում եմ նշել, որ Եվրամիության առաջարկած բանաձևը շատ հետաքրքիր է։ Խորհուրդ եմ տալիս Ադրբեջանին ուսումնասիրել այդ փաստաթուղթը։ Այստեղ երկու կողմի շահերն էլ կան, ասաց Գրիգորյանը։ Նա հույս հայտնեց, որ թե Երևանի և թե Բաքուն լրջորեն կուսումնասիրեն Եվրամիության առաջարկությունները, քանի որ Եվրամիությունն ունի շատ մեծ փորձ կոնֆլիկտները լուծել խաղաղ ճանապարհով։ Դա է պատճառը, որ կողմերի առաջ կարող է իսկապես երկխոսության ու խաղաղ պայմանագրի ստորագրման հնարավորություն բացվել։ Հայկական կողմի բոլոր մտահոգություններն այստեղ ներառված են։ Գերիների վերադարձ, զորքերի հետ քաշում, կա նաև Ադրբեջանի շահը, քանի որ Ադրբեջանն է ուզում, որ սահմանագծում անցկացվի, ապաշրջափակում լինի։ Դիտարկմանը, թե Հայաստանն այս իրավիճակում չի ուզում կնքել խաղաղության համաձայնագիր, Գրիգորյանն ասաց. «Ես այդպիսի տպավորություն չունեմ։ Հայաստանի իշխանություններն ի դեմս Նիկոլ Փաշինյանի բազմիցս հայտարարություններ են արել, որ պատրաստ են, բայց մենք չենք կարող խաղաղության պայմանագիր կնքել առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ֆիքսման։ Մենք չենք կարող սահմանագծում սկսել, երբ մեր գերիները Ադրբեջանում են։ Դրանք նախապայմաններ չեն, դրանք հարցեր են, որոնք պետք է լուծվեին երրակողմ համաձայնագրի հիման վրա»։ Ինչպես արձագանքի արևմուտքի ակտիվությանը Ռուսաստանը հարցինի պատասխան, քաղաքագետն ասաց. «Եթե Եվրամիության ջանքերը կապված լինեին ռազմական, ռազմատեխնիկական հարցերին, միգուցե Ռուսաստանը ցավոտ ընկալեր, բայց այս ակտիվությունը ոչ մի կապ չունի ռազմական հարցերի հետ. Այս ակտիվացումը կլուծի Հայաստանի սոցիալական հարցերը, աշխատատեղեր կբացի, կոմունիկացիոն հարցեր կֆինանսավորի»։